Սարքի վրա վառվող լույսն ու վահանակի ցուցանիշը հուշում են ռադիոակտիվ ճառագայթման նորմայից բարձր մակարդակի մասին։ Քաղաքացու գրպանին մոտ տեխնիկան ահազանգում է Մենդելեևի աղյուսակի տարերից մեկի, ստրոնցի 90-ի առկայության պատճառով։ Որտեղից է ռադիոակտիվ այդ նյութը հայտնվել Երևանի երկու բնակչի մոտ չի նշվում։ Դրա վտանգավոր և ապօրինի շրջանառությունը կասեցվել է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից, հարուցվել է քրեական գործ։ Տեսուչների ինստիտուտը ուղղակի բնակարաններով, հասցեներով մենք մտնում և ստուգում ենք։ Հիմա այդ գործընթացը գնում է, եթե ես չեմ սխալվում, մենք այսօրվա դրությամբ ունենք 1800-ից ավել արդեն մաքուր հիմնավորված համված ցուցակներ։ Ընտրացուցակների ճշգրտման նպատակով անձնագրային ծառայությունն ինվենտարիզացիա է սկսել, ասել է ոստիկանապետը, ցուցակների ստույգության հարցն իր համար հրճակելով կես տարվա աշխատանքի յուրօրինակ քննություն։ Արագարձական քման խմբերն այս փուլում նույնիսկ շաբաթ-կիրակի չունեն, տեղի ոստիկանների հետ այցելում են հասցեներ ստուգում գրանցված և իսկապես բնակվող մարդկանց տվյալները։ Տվյալների խառնաշփոթն ըստ Վլադիմիր Գասպարյանի երկու պատճառ ունի. նախ քաղաքացիները մի քիչ անպարտաճանաչ են, հաշվառման վայրը փոխելիս ռեգիստրին չեն տեղեկացնում, շատ են նաև համակարգի աշխատանքային բաց թողումները, օրինակ հիմա ԶԱԿՍ-երի բազաներից դեռևս ստացվում են մարդկանց մահվան մասին 2000 թվականի գրություններ։ Այդուհանդերձ մինչև վերջին պահը ընտրացուցակները կմաքրվեն, քարոզարշավի և հատկապես ընտրությունների օրն էլ ոստիկանությունը սառը ցնցուղ կդառնա խախտումներ թույլ տվող քաղաքական բոլոր ուժերի համար, անկախ հանգամանքից, ընդդիմությունից են թե իշխանությունից։ ԵԱՀԿ-ի և Եվրամիության կազմակերպած քննարկմանը հայտարել է ոստիկանապետը։ Ազատ և արդար ընտրությունների անցկացումը, ինչի խոստումը տվել է իշխանությունը, թույլ կտա ոչ միայն քայլ առաջ անել ժողովրդավարության զարգացման գործում, այլև Եվրոպայի հետ Հայաստանի համագործակցությունը կառուցել ավելին ավելի դիմաց սկզբունքով։ Հասանք դրան, որ Ռուսաստանի Դաշնության պետական բյուջեի միջոցների հաշվին Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների աշխատակիցները կարող են ուրեմն ստանալ անվճար կրթություն։ Սա ուրախալի լուր է և ոստիկանության, և ազգային անվտանգության ծառայության, և ուրեմն պաշտպանության նախարարության ու գերատեսչությունների համար։ Սա ՀԱՊԿ շրջանակներում Հայաստանի ձեռքբերած ռազմատնտեսա-ֆինանսական համագործակցության միայն մեկ օրինակն է։ Կառույցի պատվիրակության Երևանյան այցին քննարկվել է նաև մեր և ռուսաստանյան ռազմաարդյունաբերական ձեռնարկությունների միջև նախկին կապերը վերականգնելու, համատեղ արտադրություններ սկսելու, եղած ծրագրերը զարգացնելու տարբերակները։ Հայաստանում արդեն ընթացքում է ռազմական գործողությունների ժամանակ հաջախ օգտագործվող ԿամԱԶ և ՈՒԱԶ մեքենաների սերվիս կենտրոնների շինարարությունը։ Երկու օր առաջ Չարենցավանի հաստոցաշինական գործարանի հետ զրահատեխնիկայի սպասարկման և նորոգման համար շրջանակային համաձայնագիր է կնքել Ուրալ վագոն զավոդի գիտաարտադրական կորպորացիան։ Դաշնությունում ավելի քան 60 ճյուղային ձեռնարկություն միավորող Ալմաս Անտեյ հակաօդային պաշտպանության կոնցերնն էլ հայկական կողմի հետ պայմանագիր կստորագրի մինչև հունիսի վերջը։ Կարիք չկա բացատրելու, թե այս համագործակցությունն ինչ կտա։ Դրանք աշխատատեղեր են, ավելի սերտ կապեր, նոր տեխնոլոգիաներ, ռազմական նշանակության արտադրանքի սպասարկում և վերանորոգում։ Կաղամբը մինչ օրս ողոքվել է այս տարվա, որ բաղաց կաղամբ են դնում հիմնականում, քարխուն ունեն, գրշկով են ջուրարեն։ Ողոքման ջուրը հիմա իր հունով կհասնի Հողագործին, Ստորին Հրազդանի Մայր ջրանցքի 2.5 կիլոմետրանոց հատվածը վերջապես նորոգվել է։ Փորձարկման ժամանակ ջրկորուստ բացարձակապես չի նկատվել։ Նախկինում ջրանցքի քայքայվածության պատճառով հեղուկը հողի մեջ էր արտահոսում, խոնավացնելով հարևան Արագած գյուղի տները։ Խնդրի մասին վարչապետի մարզ այցելության ժամանակ ահազանգելուց կարճ ժամանակ անց և ամենակարևորը ողոքման ակտիվ սեզոնից առաջ հարցը լուծվել է։ Պետության հատկացված 360 միլիոն դրամով ջրանցքը նորոգվել է։ Մեծածավալ կորուսների դեմ նառնելով ողոքելի են դարձել Արմավիրի 15 գյուղերի միջև 400 հեկտար հողեր։ Տեղի բնակիչները հիմա էլ մտահոգված են, որ կիսախողովակաշարային բարձր պատերով Վերնեբերան լիքը ջրատարի երեսին արգելապատնեշ չկա։ Ջրանցքն ընկնողին փրկել այլևս չի լինի, իսկ դժբախտ դեպքերն այստեղ հաճախ են պատահում։ Իմ թորները 3-ն էլ ընկել են կանալը, անասուն շատ անգե, հարևանները 3-ն էլ ընկե։ Համաշխարհային առևտրի կրկնակի կրճատման, նաև Ռուսաստանի տնտեսական աճի դանդաղելու պատճառով Ասիական զարգացման բանկը նվազեցրել է Հայաստանի համախառն ներքին արդյունքի կանխատեսումը։ Ենթադրվում է, որ մի կողմից երկիր մտնող տրանսֆերտներն են պակասելու, մյուսից՝ քիչնի միջազգային բորսաներ արտահանվող մեր հանքանյութի ծավալը։
Արդյունքում ըստ բանկի մասնագետների հնարավոր է, որ բյուջեում գրված եւ իրենց ավելի վաղ հայտարարած 4.2%-ի փոխարեն հայկական տնտեսությունն աճի ընդամենը 3.8%-ով։ Բանկի թարմացված զեկույցում նշված է նաեւ, որ չնայած հակամենաշնորհային օրենքների խստացմանը, մոնոպոլ ներգրողները եւ արտադրողները Հայաստանում ապրանք են թանկացնում նպաստում գնաճին, կոռուպցիան, դոլարիզացիան հաղթահարված չեն։ Հարկային եւ մաքսային բարեփոխումների արդյունքն էլ դրական զարգացումների կբերի միայն որոշակի ժամանակ հետո։ Շուրջ 100 ուսանողներ 2 տարում ուսուցանվելուց հետո աշխատանքի կանցնեն Պետեկամտերի կոմիտեի համակարգում։ Բանիմաց եւ ազնիվ երիտասարդներով կոռումպացված 5 աշխատողներին փոխարինելու նպատակով Պետեկամտերի կոմիտեն տնտեսագիտական համալսարանին մասնագիտական 3 խմբի պատվեր է իջեցրել։ Սեպտեմբերից ԲՀԿ-ը կպատրաստի հարկային, մաքսային վարչարարության եւ վերլուծական կարողություններով մասնագիտացված կադրեր։ Մագիստրական պարապմունքների գործնական մասը կանցկացվի համակարգի ստորաբաժանումներում, իսկ տեսական դասընթացները ՊԵԿ-ի ֆինանսավորմամբ ամբողջությամբ վերանորոգված եւ տեխնիկական ժամանակակից միջոցներով կահավորված 3 լսարաններում։ Ինչ է։ Գումարը։ Երևի ինչ որ հուշանվեր, որը միշտ կհիշեցնի այս մրցույթի մասին։ Գումարը նվեր պարգևատրում է Կոնվերս բանկից, իսկ հրախուսման հասմիկն արժանացել է ապագայի կնոջ մասին իր հետաքրքիր պատկերացումների համար։ Մտքերը նա փոխանցել էր թղթին եւ 40 այլ մասնակիցների շարքում էսեն ներկայացրել կանանց միամսյակի կապակցությամբ Կոնվերս բանկի եւ Մեդիամաքսի համատեղ հայտարարած մրցույթին։ Իդեպ թեմատիկ շարադրություններ նաեւ տղամարդիկ էին ներկայացրել, բայց ժյուրիի ընտրած առաջին 3 լավագույն գործերի հեղինակներն իգական սեռի ներկայացուցիչներ են։ Բանկը նրանց 50,000, 30 եւ 20,000 դրամ սկզբնական գումարով կանանց քարտ է նվիրել։ Պլաստիկ այդ քարտերը անցած տարվա դեկտեմբերից օգտագործող տիկնանց համար էլ ամփոփել են մեկ այլ մրցույթ։ Mastercard-ի համակարգով Հայաստանյան տարբեր խանութներում եւ սպասարկման կենտրոններում արտոնյալ զեղչերով ամենաշատ գնումներ կատարած 15 կանանց Կոնվերսը պարգևատրել է 20-ից 50,000 դրամ արժողությամբ նվեր քարտերով։ Նրանք, ովքեր դեռ չունեն կանանց քարտ, բանկից խորհուրդ են տալիս շտապել, մինչեւ ապրիլի 30-ը այն ձեռք բերողները կազատվեն քարտի սպասարկման վարձից։ Համագործակցությունը կշարունակվի եւ նաեւ կշարունակվի մեր առաջարկները մեր հաճախորդներին։ Այս շաբաթ, ապրիլի 14-ը Հայաստանում ոչ թե հանգստի, այլ աշխատանքային օր է։ Ազատ մնացած 2 շաբթի մեռելոցի փոխարեն Երևանում միաժամանակ հայտարարված է մայրաքաղաքային մաքրության և կանաչապատման օր։ Քաղաքապետարանից կոչ են անում մասնակցել շաբաթօրյակին՝ մաքրել խանութների, գրասենյակների, դպրոցների ու բնակելի շենքերի բակերում կուտակված աղբը, հավաքել թափառող տոպրակները։ Վաղը Երևանում կտնկվի նաև 7,500 հատ դեկորատիվ ծառ և ավելի քան 1,000 մշտադալար թուփ։ Հաջորդ շաբաթօրն էլ ապրիլի 21-ին Երևանում կանցկացվի օր առանց մեքենայի ակցիան։ Երկիր մոլորակի միջազգային օրվան ընթարաջ կխրախուսվի հեծանիվներով երթևեկն ու ոտքով քայլելը։ Տպավորություն է, թե եղանակի փոփոխականության առումով ապրիլը կգերազանցի մարտին։ Օթերևութաբանների առաջիկա 5 օրերի կանխատեսումների համաձայն մթնած եւ խոնավ կլինի մինչեւ ապրիլի 17-ը ներառյալ։ Երկրում ընդհանուր առմամբ կարճատև անձրև ամպրոպի կանխատեսումը պահպանվում է, բայց ժամանակ առ ժամանակ արև դուրս կգա։ Արածյան դաշտում այսօրվանից հանրապետության հարավում Կիրակիից սկսած 3 շաբթի օրն ամբողջ Հայաստանում նորից անձրևային կլինի։ Ապրիլի 13-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում իրականացված արտարժույթի առավաճակի ծավալն ու միջին փոխարժեքը, ապրիլի 14-ի համար ձևավորված տարադրամի փոխարժեքները։